Ֆրանսիայի իշխանության պատվարժան ներկայացուցիչներ, սիրելի բարեպաշտ հայրենիներ, գոհություն և փառք ենք մատուցում Բարձրյալին, որ մեզ նարին տնձեռեց վերստին այցելելու Ֆրանսիայի հայոց դեմ, Մարսելի սրբոց թարգմանչած եկեղեցի, Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր սերն ու օրհնությունը բերելու ամենքին և ձեզ հետ աղոտ բարձրացնելու Աստված այս հոյակեր տաճարի նվիրական կամարների ներքո։ Մեծ մխիթարություն է հայրապետիս համար, որ ամուր է ազգանվիրունի և եկեղեցասիրության ոգին Ֆրանսիայում բնակվող մեր հավատավոր զավակներին, ինչի լավագույն վկայությունն է հայոց եկեղեցու հովանու ներքո ձեր աշխուժ ազգային հոգևոր կյանքը։ Իսկ հյուրս աշխարհի անուր հայության կյանքում առաքելական մեր սուրբ եկեղեցին է, որ տերունապատվեր առաքելությամբ համախմբում է հայ ժողովրդին և Աստծո օրհնաբեր աչքի ներքո անսասան պահում նրա ազգային քրիստոնեական դիմագիծը։ Դարեր շարունակ եկեղեցին է եղել և այսօր էլ շարունակում է լինել մեր ժողովրդի կրթողն ու դաստիարակը, հավատով և ազգային արժեքներով սնուցող։ Եկեղեցին է, որ զորացնում է ամենքից դժվարությունների ու մարտահրավերների դեմ պայքարում, քաջալերում և ոգեշնչում է նոր արարումների, հանուն ազգիս բարոր ներկայի և պայծառ գալիքի։ Եկեղեցին սոսկ քարեր կառույց չէ, այլ հավատացյալ մեր ժողովրդի հավաքականությունն է։ Եկեղեցին դուք եք, սիրելի հավատավոր զավակներ, բարեպաշտ ձեր կյանքով ու աստվածահաճո գործերով, առաքելական խոսքի համաձայն տաճար եք ոգույն սրբով, անդամները Քրիստոսի խորհրդական մարմնի։ Արդարև մեր ժողովրդի դարավոր պատմությունը հար և նման է փրկչի երկրավոր կյանքի ընթացքին։ Եղել են չարչարանքներ, զրկանքներ ու փորձություններ, ցեղասպանության գողգոթա, բայց հարության հավատքի հաղթանակն է պսակել հարատևությունը մեր ժողովրդի և մեր սուրբ եկեղեցու, ամրապնդելով մեր ընթացքը դեպի բարոր ու լուսավոր կյանք։ Այսօր նույնպես մեր հայրենիքը և հայոց եկեղեցին անցնում են դժվարությունների ու մեծ մարտահրավերների միջով։ Անցնող 5 տարիների ընթացքում Արցախյան պատերազմի, Արցախի հայաթափման և մեր հոգևոր մշակութային արժեքների ոչնչացմանն ուղղված Ադրբեջանի քաղաքականության հետևանքով դեռևս արմահոսում են ազգիս զավակների սրտերը, շարունակում են բաց մնալ արցախահայության իրավունքների պաշտպանության, Ադրբեջանում գերության մեջ պահվող հայրենիների ազատ արձակման և չընդհատվող մշակութային ցեղասպանությունը կասեցնելու հարցերը, որոնք կարող են ամենքից միասնական ջանքերի և հետևողականության։ Հայրենիքում տիրող դժվարին իրավիճակում խիստ մտահոգիչ է նաև իշխանությունների որդեգրած հակաեկեղեցական քաղաքականությունը, որով ապօրինի քայլեր և բռնաճնշումներ են սանձազերծվել հայրենիքի և բարձրաստիճան եկեղեցականության դեմ։ Գիտեք, որ անազատության մեջ են գտնվում 3 սրբազաններ, ազգային մեծ բարերարը և այլ հայրենիներ։ Այսօր տեղեկացանք, որ ևս
մեկ սրբազան Արշակ arciepiskopos Խաչատրյան ձերբակալված է տարանքի տանելու համար։ Սիրելիներ, մեր ժողովրդի միասնության, հավատքի և եկեղեցին հավատարմության շնորհիվ իրավունք է հաղթահարվի այս փորձությունը և չեզոքացնել չարամիտ այս բոլոր զգուշությունները։ Նաշապարի այս արարողությանը ողջունում ենք ներկայությունը Մարսելի Բարձրապատի կարդինալ Ժան-Մարկ Ավելինի պետական պաշտոնյաների եկեղեցիների ներկայացուցիչների, որոնց հետ հարաբերությունները հատկանշված են համերաշխության ու սիրո ոգով։ Մեր միասնական աղոթական ջանքերով ու գործակցությամբ է, որ նոր ժամանակներում պիտի կարողանանք Տիրոջ ավետարանի լույսն ու պատգամը բերել և սփռել մարդկության կյանքում, հաղթահարելու համար արդի աշխարհի մարտահրավերներն ու խնդիրները։ Սիրելի հայրենիներ, վերստին մեր օրհնությունն ենք բերում ձեզ ամենքին։ Մեր գնահատանքն ենք հայտնում դեմոկրատ բարեջանանալով Գրիգոր եպիսկոպոս Խաչատրյանին, Ֆրանսիայի և Մարսելի հայկական եկեղեցիներում ծառայող մեր հոգևոր սպասավորներին, թեմական համայնքային վարչության անդամներին, Սրբոց թարգմանչած եկեղեցու սրբական խորհրդի ակնապետ Պիեր Ռոբերտ Ազիլազյանին և մարդուն առավել կորով ու եղան Մարսելի համայնքում պայծառություն ու բարօրություն հավելելու և Ֆրանսիայի հայոց թեմի ազգային եկեղեցական կյանքը նոր իրագործումներով հարստացնելու համար։ Աղոթում ենք, որ հաստատում լինեք Քրիստոս մեր Տերը նվիրումի ու հավատարմության մեջ և հարատև զորանակ հավատքով, հույսով ու սիրով հայցում ենք երկնավորից, որ խաղաղ պահի Ֆրանսիայի Հանրապետությունը իր շնորհների և օրհնության ներքո նրա բարեսեր ժողովրդին և պայծառ պահպանի ֆրանսահայոց թեմը առատապես օրհնելով ձեզ, ձեր կյանքն ու բարի գործերը։ Տիրոջ սերը, շնորհը և օրհնությունը թող լինեն ձեզ հետ այսօր և միշտ և հավիտյանս։ Ամեն։